Հայ ջան, բարի օր։ Կարճ ասեմ, ուրեմն Ալիևն էլ է արդեն անթաքույց ասում։ Սրանք էլ են արդեն անթաքույց ասում, որ միակ ձևը, միակ միջոցը, միակ շանսը, որ Հայաստանը վերածվի Արևմտյան Ադրբեջանի, դա Նիկոլի վերարտադրությունն է։ Բառից բուն իմաստով Ալիևը ասեց, որպեսզի Հայաստանը դառնա Արևմտյան Ադրբեջան, պետք է որ Նիկոլը ընտրվի։ Եվ սրանք էլ նույն բանն են ասում, տարբերություն չկա։ Ցանկացած, ուրեմն, հայախոս մարդ, որ գնալու է ընտրի այդ ուժին, պետք է իմանա, որ նա կատարում է կոնկրետ հենց Ալիևի հրահանգը։ Այդքան բան էլ ձևական, ինչ որ փակագծերի մեջ, չակերտների մեջ բան չեն ասում իրանք։ Պարզ ասում են, որ դա է իրանց միակ փրկությունը, թուրքերի միակ երազանքը, փրկությունը և Հայաստանը վերացնելու միակ ճանապարհը դա Նիկոլի վերընտրությունն է։ Դա ասում է Նիկոլի տերը, Ալիևը։